2015 թվականին Գուգար գյուղի էներգետիկների երրորդ փողոցի թիվ 5 բազմաբնակարան շենքի հրդեհի հետևանքով անօթևան դարձած 7 ընտանիքները այսօր ապրում են իրենց սեփական բնակարաններում, հրդեհն ու դրա հետևանքներն էլ փորձում են մոռանալ։ Տիկին Օֆելիայի ընտանիքը հրդեհի ստուժածներից մեկն է, ասում է, օգնության ակնկալիքով դիմել է գրեթե բոլոր կառույցներին ու պաշտոնյաներին, բայց խնդրանքը տեղ է հասել միայն վերջերս, երբ դեկտեմբեր ամսին 7 ընտանիքներին էլ բնակարանի գնման վկայագրեր հատկացվեց։ Այնքան մարդպետան է գնացել եկել, որ գլուխս տենում են ասենք իրան, ասենք չկա ոչ մի բան։ Ներկա իշխանությունից շատ գոհու, շնորհակալ եմ անչափ մեր հիմիկվա վարչապետից, պարոն Փաշինյանից, շատ-շատ շնորհակալ եմ Հոգասյանից, շատ-շատ անչափ շնորհակալ եմ։ Մարդու կրծքի տակ սիրտ կար, խիղճ կար, հոգի կար, նա մեզ շատ օգնեց։ Մինչ այս ընտանիքներն ապրում էին վարձով բնակարաններում կամ ծանոթ բարեկամների տներում, ֆինանսական աջակցություն գրեթե չեն ստացել։ Սեփական բնակարան ունենալու միակ հույսը եղել է սպասելը։ Այսօր արդեն համեմատում են ներկա ու նախկին կենցաղավարության պայմաններն ու շեշտում, հիմա անհամեմատ լավ է։ Գազը կա, ջուրը կա, լույսը կա, էլ մարդուն ինչա պետք։ Գիտենք մերն է, գիտենք իրոք մերն է, արդեն այն վատ բաներից հետո ունենք ծածկ, ունենք սեփական տուն, որ գիտենք, որ սա ամբողջովին մերն է լինել։ Ընտանիքներին բնակարանով ապահովելու նպատակով Անդրեյ Ղուկասյանը դեռ նախորդ տարի խնդիրը քննարկել էր տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի հետ։ Մենք ունեինք եզրակացություն, որ հրդեհ տեղի ունեցել էլեկտրալարերի կարգմիացումներից և չկար մարդկային գործոն։ Այս դեպքում հատկապես պետությունը կարծում իր քաղաքացիների նկատմամբ պետք է ձևավորի պարտավորություն։ Պետությունը քաղաքացիների նկատմամբ ունեցած իր պարտավորությունը կատարել է, արդյունքում 7 ընտանիքի բնակարանային խնդիրը ԲԳՎ-ների միջոցով լուծելու նպատակով կառավարությունը պետական բյուջեով նախատեսված պահուստային ֆոնդից Լոռու մարզպետարանին հատկացրեց 27 750 000 դրամ գումար։ Վստահյակների քանակի մարդիկ ստացան իրենց մասնաբաժին գումարները եւ արդեն իսկ այս պայմաններությամբ բոլորը բնակարաններ են ծերծրել եւ այդ հարցը ի վերջո լուծվեց։ Տաթևակոպյան, Մերտադևոսյան, Ֆորտնա Ռուստանգերություն։